Gjurgjan Kaskat, ցանկացած համեմատություն մեր օգտին է. Մշակույթի և Տուրիզմի վարչությանս կողական 69-ը զեկուցել մայրաքաղաքի տարածքում հուշարձան շենքերի պահպանման ուղղությամբ իրականացվող գործընթացների մասին. Հարգելի պարոն քաղաքապետ, ինչպես զեկուցվել էր նախորդ գործակարգավորական նիստի ընթացքում, Երևան քաղաքի տարածքում գույքագրվել են շուրջ 50 միավոր հուշարձան շենքեր, որոնք սեփականության իրավունքով պատկանում են մասնավոր անձանց կամ ընկերությունների և ունեն բարեկարգման կարիք։ Նշյալ անշարժ գույքը սեփականության իրավունքով տնօրինող անձանց և ընկերությունների նախարարության կողմից 2023 թվականի հունիսին ուղարկվել էր ծանոթություն հուշարձան շենքերի պատշաճ պահպանման համար համապատասխան միջոցներ ձեռնարկելու անհրաժեշտության վերաբերյալ։ Այս տարվա հունվարին դիմել էին կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարարությանը ծանոթության գործընթացի իրականացման ընթացքի և արդյունքների վերաբերյալ տեղեկատվություն տրամադրելու խնդրանքով։ Նախարարությունը 11/02/24 թվականի գրությամբ հայտնել է, որ հուշարձան շենքերի սեփականատերերի կադաստրի կոմիտեի տրված տվյալներով ուղարկված փոստային ծանոթությունները հետ են վերադարձվել հասցեատեր չունենալու կամ այլ պատճառներով։ Նախարարությունը դիմել է ներքին գործերի նախարարությանը հուշարձան շենքերի սեփականատերերի փաստացի բնակության, իսկ ընկերությունների դեպքում գրանցման հասցեները տրամադրելու հարցով, սակայն տրամադրված տեղեկատվությունը բավարար չի եղել հետագա ընթացքն ապահովելու համար։ Երևանի քաղաքապետարանը նույնպես մասնակցել է սեփականատերերի մասին տվյալներ նախարարությանը փոխանցելու գործընթացին։ Պետք է նշել, պարոն քաղաքապետ, որ նախարարության կողմից ուղարկված ծանոթություններից արձագանքել է ընդամենը 1 սեփականատեր, պատրաստակամություն հայտնելով ներկայացնել հուշարձանի վերականգնման էսքիզային նախագիծ։ Ամփոփելով, հայտնում եմ, պարոն քաղաքապետ, որ նախարարության մեր գործընկերների հետ նշված գործընթացը կրում է շարունակական բնույթ։ Շնորհակալ եմ, պարոն Սարգսես, համարում եմ, որ այս գործընթացը նվազագույնը մեր կողմից ոչ բավարար ջանք է ներդրվում այս պրոցեսում, որովհետև մենք ավականու որոշմամբ նույնպես ունենք նոր հնարավորություններ այդ սեփականատերերին մասնավորապես որոշակի տույժերի ենթարկելու, և ես առաջարկում եմ այս շաբաթ ունենանք քննարկում, որպես այդ մեխանիզմը սկսենք աշխատացնել, որովհետև օրենքի ուժով այդ հնարավորությունը մեզ տրված է, ավականին էլ արդեն իսկ մեզ լիազորել է։ Կարծում եմ այս քննարկման արդյունքում այս պրոցեսը մի փոքր տեղից կշարժվի։ Ես կուզենայի մի փոքր նաև տեղեկացնեիք մեր պատանական նվագախմբի Վանաձորի և Գյումրի ելույթներից։ Պարոն քաղաքապետ, հայտնում եմ ձեզ, որ պատանեկան նվագախումբը շարունակում է իր ակտիվ գործունեությունն ու համերգային ելույթները։ Նույն թվականի մարտի 9-ին և 10-ին նվագախումբը մարզային հյուրախաղերով ելույթ ունեցավ Վանաձորի և Գյումրի քաղաքներում, լեփ լեցուն դահլիճներում կայացած համերգները բուրըն ընդունելության արժանացան հանդիսատեսի կողմից։ Եվ ևս մեկ կարևոր հայտարարություն, պարոն քաղաքապետ, ցանկանում եմ հայտնել նվագախմբի հետ կապված, որ նույն թվականի հունիսի 10-ին Արամ Խաչատրյան համերգասրահում կկայանա նվագախմբի հերթական, սակայն որոշակի իմաստով պատմական համերգը, որը իրադարձային է լինելու ոչ միայն նվագախմբի համար, այլև ընդհանրապես երևանյան մշակութային կյանքում։ Նվագախմբի հետ համաձայնել է ելույթ ունենալ մեր ժամանակների մեծագույն երաժիշտ, աշխարհահռչակ ջութակահար Ավգուստին Հադելիխը։ Մայստրո Էդուարդ Թոփչյանի ղեկավարությամբ նվագախումբը կկատարի սիմֆոնիկ երգացանկի բարդագույն ստեղծագործություններ՝ Բեթովենի ջութակի կոնցերտը և Չայկովսկու 4-րդ սիմֆոնիան, որը վստահորեն նոր է ջեբացելու հայկական կատարողական արվեստի տարեգրության մեջ։ Շնորհակալություն, այսքանը պարոն քաղաքապետ։ Շնորհակալ եմ, պարոն Սարգսյան, հաջորդում։ Քաղաքապետի տեղակալ Գրիգորյանին սկողական 74 զեկուցել Արզումանյան փողոցի համար 10 և համար 17 հասցեներում գտնվող վթարային շենքերի փոխարեն նոր շենքեր կառուցելու և վթարային շենքերի բնակիչների նոր բնակարաններով ապահովելու ծրագրի մասին։ Պարոն քաղաքապետ, ձեր թույլ տվությամբ պարոն Հարությունյան։ Խնդրեմ։ Պարոն քաղաքապետ, դեսպային տվյալների հավաքագրման և փաստաթղթերի ճշգրտման փուլում ենք, խումբ հավաքելու դեպքում արդեն պայմանավորվածություն ունենք նոտարական գրասենյակի հետ, դիմել ենք կադաստր միասնական տեղեկանքների ձեռբերման նպատակով, կսկսենք արդեն պայմանագրերը կնքել։ Հաջորդը։ Արտաքին ձևավորման և գովազդի վարչությանը սկողական 89-ը զեկուցել մայրաքաղաքի տարածքում ինքնական տեղադրված գովազդները օրենսդրությամբ սահմանված չափորոշիչներին համապատասխանեցնելու կամ ամպամոնտաժելու, ինչպես նաև առանց թույլտվության տեղադրված գովազդային վահանակներն ամպամոնտաժելու ուղղությամբ իրականացված աշխատանքների մասին։ Պարոն քաղաքապետ, հաշվետու ժամանակահատվածում Իրան քաղաքում ապամոնտաժվել է թվով 466 ինքնական տեղադրված գովազդներ, որոնցից 52-ը աջապնյակ, 37-ը արաբգիր, 7-ը դավթաշեն,
62 Երեբունի, 65 Կենտրոն, 124 Մանացյալ Սեբաստիա, 30 Նոր Նորք, 1 Նուբարաշեն, 62 Շենգավիթ, 26 Քանաքեռ Զեյթուն։ Պարոն քաղաքապետ, տեղեկացնեմ նաև, որ հաշվետու ժամանակահատվածում ապամոնտաժվել է թվով 25 մեծ տեղեկատու դաշտով վահանակներ։ Այսքանը, շնորհակալություն։ Շնորհակալ եմ հաջորդը։ Բնապահպանության վարչությանը սկողական 95 զեկուցել աղբավորսիչներ ձեռք բերելու նպատակով նոր մրցույթ հայտարարելու ուղղությամբ իրականացված աշխատանքների մասին։ Պարոն քաղաքապետ, մրցույթային հայտերի բացումը տեղի է ունեցել մարտի 4-ին, մրցույթը կայացել է, ունենք 1 հաղթող, քանի որ մրցույթը առանց ֆինանսական միջոցների էր, դիմել ենք ֆինանսական վարչությանը գումար հատկացնելու խնդրանքով։